Ես Նարեկն եմ Ասատրյան, 25 տարեկան եմ, ծնվել մեծացել եմ Կարմիր գյուղում։ Վարդանյան Կարինե, ծնվել եմ Երևանում, ապրում եմ Երևանում, ավարտել եմ Բելինսկու անվան դպրոցը, այժմ սովորում եմ Շառլ Ազնավուրի անվան Մշակույթի և Արվեստի Պետական Քոլեջի առաջին կուրսում։ Երիտասարդներին միավորել են երգն ու երաժշտությունը Քիշնևում տեղի ունեցած Radiant Ray of Music երգի միջազգային մրցույթից մրցանակներով են վերադարձել։ Մրցույթն անցկացվում էր առաջին անգամ։ Առաջին օրը պետք է յուրաքանչյուր մասնակից իր ազգային լեզվով պետք է ներկայանար, իսկ երկրորդ օրը ազատ էր համաշխարհային հիթ։ Ընտրեցինք Սմբատյանի Հայաստանը և ասեմ, որ բավականին հետաքրքիր Նարեկը հաղթահարեց և իհարկե արդյունքը գոհացուցիչ է, իր ելույթը շատ-շատ լավ է ընդունվել այնտեղ։ Իսկ երկրորդ մասնակցի հետ կապված, քանի որ երկու տարիքային խումբ էր, որոշեցինք, որ Կարինան պետք է մասնակցի, Վարդանյան, դե Ազնավուր քոլեջ արդեն, քննարկեցինք ինչպես միշտ դասախոսի հետ, լսեցինք իր ռեպերտուարը և հասկացանք, որ Կարինան կարող է նաև այնտեղ իր մասնակցությունը բերել, երկիր ներկայացնել։ Երկու մրցութային օրերին Նարեկ Ասատրյանը ստանալով ժյուրիի առավելագույն միավորները արժանացել է գլխավոր, իսկ Կարինե Վարդանյանը երրորդ մրցանակի։ Մասնակիցները դրական տպավորություններով են վերադարձել, ասում են մրցույթը նոր ճանապար է բացում դեպի միջազգային այլ բեմեր։ Ամենակարևորը փորձն է բեմում, միջազգային հաղթակում երկիշների ներկայանալը, որովհետև դա ամեն էտապ կոփում է երկչին, ամեն էտապ դու մեկ քայլ առաջ ես շարժվում, ու այն նպատակը, որ դու ուղեգծում ես քեզ համար դեպի վերջնակետին, դրանք այն փոքրիկ քարերն է լինում, որ ժամանակի ընթացքում քո ճանապարհին կերտում են քո լավ ապագան, իսկ ինձ համար սա բավականին մեծ հաղթանակ էր։ Միջազգային մրցույթին մասնակցելիս ես կարծում եմ ամենակարևորը նաև, որ պետք է քո երկրի, քո Հայաստանի անունը բարձր պահես, և դա ամենակարևորն է։ Եվ նույնիսկ եթե դու չգրավես ինչ-որ տեղ, կարևորը ինձ համար, որ ես արժանի ելույթ ունենամ հայ մասնակցի համար։ Բացի վոկալի պարապմունքներից երկար են աշխատել նաև մասնակիցների արտաքին տեսքի վրա։ Շատ հետաքրքիր էր, նախարաջինը փորձի փոխանակումը մնացած պատվիրակությունների հետ և բացի դրանից աշխատանքը մեր պատվիրակության, մեր մասնակիցների հետ, որովհետև ես իրենց շատ շնորհակալ եմ, իրենք լսում էին իմ ամեն խորհուրդը ու այնպես էին անում, որ ամեն ինչ ճիշտ լինի։ Հայկական պատվիրակությանը ջերմ ընդունելության է արժանացրել նաև Մոլդովայի հայկական համայնքի ղեկավար Վեներա Գասպարյանի գլխավորությամբ, որը մրցութային բոլոր օրերին աջակցել է մեր մասնակիցներին։ Էլեն Սարգսյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։